Մակի արդարադատության միջազգային դատարանում Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով լսումների ժամանակ Հայաստանի շահերը ներկայացնող պրոֆեսոր Պիեր Դարժանն անդրադարձավ Ադրբեջանի առաջքաշած երկրորդ նախնական առաջնությանը։ Դրա նպատակն ըստ Դարժանի քննարկումից բացառելն է Հայաստանի առաջքաշած որոշ պնդումներ, մասնավորապես էթնիկայերի կամայական ձերբակալությունների և բռնյան հետացումների մասին, նաև հայաստանյային պահանջները, որոնք վերաբերում են էթնիկայերի նկատմամբ իրականացված տարբեր բռնությունների։ Ադրբեջանի կառավարությունը տասնամյակներ շարունակ ռասիստական ատելություն է մշակել էթնիկ հայերի նկատմամբ։ Ադրբեջանցի երեխաներին դպրոցական դասագրքերում սովորեցնում են ատել և սպանել հայերին։ Դա համատարած պետության կողմից արտոնված ռասիզմ է։ Հաղագայում դատարանի այս ծրվանի ստում հայտարարել է միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի և Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի հարցերի լսումների ժամանակ։ Ռասայական ատելության պետական այս երկարամյա քաղաքականությունը գագաթնակետին հասավ 2020 թվականի սեպտեմբերին, երբ Ադրբեջանը ագրեսիվ պատերազմ սկսեց Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի դեմ։ Հայտարարված նպատակը էթնիկ հայերի բնաջնջումն ու արտաքսումներ իրենց հայրենիքից։ Ինչպես ավելի ուշ հայտարարեց նախագահ Ալիևը, թշնամու հանդեպ ատելությունը մեզ առաջ մղեց 44 օրվա ընթացքում ադրբեջանցի զինվորները պարբերաբար սպանել, խոշտանգել և ծաղրել են էթնիկ հայերին։ Նրանք ուրախությամբ տեսանկարահանում էին, թե ինչպես են հրեշավոր բռնության գործողություններ իրականացնում էթնիկ հայ քաղաքացիական անձանց և ռազմագերիների նկատմամբ, բղավելով ռասայական վիրավորանքներ։ Լարվածության աճը վնասակար է և տարածաշրջանին, և Հայաստանի ու Ադրբեջանի հարևաններին, այդ մասին ասել է Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոբհանին։ Դեսպանը Հայաստանին ու Ադրբեջանին կոչ է անում հանգստություն, զսպվածություն ցուցաբերել ու շարունակել խաղաղության մասին երկխոսությունը։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արամ Թորոսյանը հայտնել է, որ ապրիլի 12-ին Ուրալի վթարի հետևանքով ծայրահեղ ծանր վիճակում գտնվող զինծառայողի առողջական վիճակում կա դրական դինամիկա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներքին գործերի նախարարությունում մասնակցել է ոստիկանության 106-րդ տարեդարձին նվիրված կոլեգիայի հանդիսավոր նիստին։ Մինչ նիստը Նիկոլ Փաշինյանը և ՆԳ նախարար Վահե Ղազարյանը ծաղիկներ են խոնարել ոստիկանության շենքի բակում տեղադրված հուշատախտակին և հարգանքի տուրք մատուցել հանուն հայրենիքի կյանքն վիրաբերած ոստիկանների հիշատակին։ Ապրիլի 17-ից 18-ը արտգործ նախարար Արարատ Միրզոյանը այցով լինելու է Սաուդյան Արաբիայի թագավորությունում։ 2023 թվականի նոյեմբերին երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից հետո սա Հայաստանից առաջին բարձրաստիճան այցն է Սաուդյան Արաբիա։ Ապրիլի 16-ին Հայաստանի զինված ուժերի բարձրագույն և ավագ սպայական կազմերի ատեստավորմանը ներգրավված զինծառայողները ֆիզիկական պատրաստություն առարկայի քննության շրջանակում ստուգարք են հանձնել 1 կիլոմետր վազք վարժաձևից։ Քննության ընթացքին հետևել է Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ու ատեստավորման հանձնաժողովի նախագահ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ ԶՈՒԳՇՊԵՏ գեներալ-լեյտենանտ Էդվարդ Ասրյանը։ Պաշտպանության նախարարության պաշտոնյան մեղադրվում է մի շարք զորակոչիկների օգտին ապօրինի գործողություններ կատարելու համար։ Պարզվել է, որ ՎՄ-ն հանդիսանալով պաշտպանության նախարարության տարածքային զինվորական կոմիսարիատներից մեկի զորակոչի բաժանմունքի պետի պաշտոնակատար իր ծառայողական լիազորություններն օգտագործելով բժշկական կենտրոններից մեկի տնօրենի օժանդակությամբ մի շարք զորակոչիկների օգտին ապօրինի գործողություն կատարելու կեղծ բժշկական ախտորոշումների հիման վրա զինվորական ծառայության հերթական զորակոչից տարկետում տրամադրելու կամ զինվորական ծառայությունից ազատելու հիմքեր ստեղծելու համար տարբեր անձանցից պահանջել և ստացել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 125,000 ԱՄՆ դոլար կաշառք։ Քրեական վարույթով նախաքնությունն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ Հայաստանի քնչական կոմիտեի քննիչների կողմից Հայաստանի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների օժանդակությամբ իրականացվում են անհրաժեշտ քնչական և այլ դատավարական գործողություններ, այդ թվում Հայաստանի առողջապահության նախարարությունում և բժշկական կենտրոններից մեկում կատարվում են խուզարկություններ։ Հետագայում ըստ անհրաժեշտության կտրվի լրացուցիչ տեղեկատվություն։ Կանադան միացել է Հայաստանում Եվրամիության առաքելությանը, տեղեկացնում է առաքելության X-ի էջը, նշելով, որ երեկ ընդունել են կանադացի առաջին փորձագետ Ալեքսանդր Գուրշևսկուն։ Հայաստանի ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց օգոստոսի 3-ը Սինջարի եզդիների ցեղասպանության զոհերի հիշատակի օր սահմանելու նախագիծը։ Տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն ընդունվեց միաձայն, ստանալով 88 կողմձայն։ Նախագծի երկրորդ ընթերցմամբ քննարկումը ևս նախատեսված է ապրիլի 16-ին։
Գաֆեսճյան թանգարան հիմնադրամի կողմից Երևան համայնքին է նվիրաբերվել Կասկադ համալիրի հարակից տարածքի չկառուցապատված 11.83 հեկտար մակերեսով հողամասը, և Երևան համայնքը հայտնել է պատրաստակամություն ավարտին հասցնելու Կասկադ համալիրի վերին փոսորակի հատվածում կառուցապատման աշխատանքները, ապահովելով աստիճանների և շարժասանդուղքի կապը 50-ամյակի հուշարձանի հետ։ Կասկադը Երևան քաղաքի ամենակարևոր վայրերից մեկն է, տուրիստական կենտրոններից մեկն է, երևանցիների ամենասիրելի վայրերից մեկն է, և երևանցիները պետք է իմանան, որ Կասկադ համալիրը ամբողջապես վերջնական տեսքի է գալու, որ դրա վրա աշխատում են ճարտարապետներ, ինչպիսին է Դեյվիդ Հատթոնը, ինչպիսին է օրինակ Ժան Միշել Վիլմոտը, և նրանց առաջարկներից որևիցե մեկի հիման վրա Կասկադ համալիրի վերջնական տեսքը մենք ունենալու ենք։ ԿԳՄՍ նախարարությունից տեղեկացնում են, որ քննարկվել են Երևան քաղաքի Արագածոտնի, Սյունիքի, Լոռու մարզերում գտնվող պատմության և մշակույթի հուշարձանների նորոգմանը, ամրակայմանը և վերականգնմանն առնչվող 6 էսքիզային նախագծեր։ Փրկարար ծառայությունից հայտնում են Երևանի Գյուրջան փողոցի թիվ 60 շենքի առաջին մուտքի մոտ փրկարարները հայտնաբերել են վիրավոր լորաճուրակ, որը գրանցված է Հայաստանի կարմիր գրքում, նրան տեղափոխել են Երևանի կենդանաբանական այգի։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետ իրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 17-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։ Հունաստանում վարվեց Փարիզի 33-րդ ամառային օլիմպիական խաղերի կրակը, ավանդույթի համաձայն կրակն արևի շողերից վառեցին տաճարի քրմուհիների դերը կատարող դերասանները հունական օլիմպիաավանում Հերայի տաճարի մոտակայքում։ Փարիզի օլիմպիական խաղերի առաջին ջահակիրը հույն օլիմպիական խաղերի չեմպիոն Ստեֆանոս Դուսկոսն է։ Մինչև Ֆրանսիա հասնելը ՋՀ կշրջի ամբողջ Հունաստանով և միայն 10 օր անց կհասնի հյուրընկալող երկիր։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ասել է, որ դաշնակիցների վճռական գործողությունները պաշտպանելու Իսրայելը կանխեցին Իրանի ահաբեկչությունն ու ենթակառուցվածքների կորուստը։ Նույնը նրա համոզմամբ հնարավոր է անել պաշտպանելու համար Ուկրաինային, որը, ինչպես և Իսրայելը, ՆԱՏՕ-ի անդամ չէ։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին հայտարարել է, որ Իրանի շահերի դեմ ցանկացած գործողություն կհանդիպի ցավոտ պատասխանի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները և նրա դաշնակիցներն ուղղակիորեն չեն մասնակցի Ուկրաինայում ռուսական ԱԹՍ-ների ոչնչացմանը։ Սպիտակ տանը կայացած ճեպազրույցում հայտարարել է Սպիտակ տան ռազմավարական հաղորդակցությունների հարցով համակարգող Ջոն Քիրբին։ Հարցին, թե ինչու Միացյալ Նահանգները, որն օգնեց Իսրայելին հետ մղել իրանական անօթաչու թռչող սարքի հարձակումը, չի կարող նույնն անել Ուկրաինայի երկնքում, Քիրբին պատասխանել է. «Դրանք տարբեր հակամարտություններ են, տարբեր օթային տարածքներ, տարբեր սպառնալիքներ»։ Իլոն Մասկը նախատեսում է X սոցկայքի նոր օգտատերերից չնչին գումար գանձել սոցցանցում հաղորդագրություններ հրապարակելու հնարավորության համար։